համերգից առաջ բեմական վերջին շտկումներն են։ Այս անգամ թատրոնի գեղարվեստական կազմը ներկայացումը նվիրել է Յուրի Դավթյանի 85-րդ հոբելյանին։ 60 տարվա աշխատանքի ընթացքում թատրոնում եւ կոնսերվատորիայում դժվար են հիշում մի օր, երբ մաեստրոն բացակայած լինի։ Անընդհատ դու պուլտի մոտ պարտավոր ես ըստ քո կոչման միշտ հասցնել, հետևել ոչ մի բանից, որ քո աչքից ականջիդ չվրիպի, երևի այդ զգացմունքը ու անընդհատ ինտենսիվ շարժումները ինչ որ չափով երևի ստիպում են քեզ միշտ լինել զգաստ։ Յուրի Դավթյանը ղեկավարել է ԽՍՀՄ երկրների մի շարք նվագախմբեր, ԽՍՀՄ պետական, Մոսկվայի մեծ, Մարինյան թատրոնների եւ այլ նվագախմբեր։ 1964-66 թվականներին եղել է Սարատովի օպերային թատրոնի գլխավոր դիրիժորը։ Երկար տարիներ ղեկավարել է Հայաստանի Հանրապետության հեռուստարադիոպետկոմի սիմֆոնիկ նվագախումբը, կատարել բազմաթիվ ձայնագրություններ։ Շուրջ 20 տարի Ալեքսանդր Սպենդերյանի անվան օպերայի եւ բալետի թատրոնի գլխավոր դիրիժորն է եղել։ Հիմա էլ այս տարիքում նրա անունը հաճախ կարելի է հանդիպել պրեմիերաների ազդագրերում։ Արամ Սաթյանի Մորգանի խնամու, Չուխաջանի Կարինեի պրեմիերաները Երևանի Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում հենց նրա ղեկավարությամբ եղան։ Լավ բաներ եղել են, թե ներկայացումներ, թե համերգներ, թե ձայնագրություններ, բայց միշտ մտածում ես, որ գուցե էլի ինչ-որ մի բան պետք է անել, որ չես հասցրել անելու։ Նա հպարտությամբ է ասում, որ պրոֆեսոր Սարաջևի ուսանողն է եղել եւ իր տասնյակ սաներին, ովքեր հիմա աշխարհի տարբեր անկյուններում են աշխատում, իր մեծ ուսուցչի ոգով եւ շնչով է կրթել։ Ուրախությամբ է խոսում դիրիժորական նոր սերնդի մասին, որոնց հաջողությունները չեն սահմանափակվում միայն Հայաստանով։ Լուսինե Բալյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։